Սա առաջինը։ Քանի գործ չեք հարուցում, ինչի քրեական հետապնդում այդ դեպքում չի իրականացվում։ Այսինքն հենց այնպես ուղղակի ասել, հանցագործությունը դա օդի մեջ անելու մի բան է, որ օրինակ չպատժել։ Արարատ Միրզոյանը ինչ գործ ունի արտգործնախարար։ Հիմա տեսեք, երբ որ ձեզ հավատարմագրումից զրկեն ձեր այս պահվածքի համար, ասել են Դիտարկումներ էին անում, ինչու հենց հերթ հասավ իմ դիտարկումներին, որոշեցիք, որ ինձ կարող են զրկել հավատարմագրումից։ Որովհետև դուք ինձ հնարավորություն չեք տալիս ձեր հարցին պատասխանել։ Ձեռներով այդ շարժումներն էլ բան արեք։ Ձեռներով շարժում, հանգիստ, հանգիստ պահեք ձեզ, հանգիստ պահեք ձեզ։ Գիտեք այսօր ինչի ձեզ, ինչի է այսօր Հարգելի լրագրող, թույլ կտաք ավարտել։ Հարգելի լրագրողներ, դուք պատրաստվում եք այս հարցերով զբաղվել, թե չեք պատրաստվում։